Գին Ավանեսյան, մեր վերջին տվյալները ինչպիսին են, խնդրում եմ հրապարակել։ Շնորհակալություն Մեծարգո պան վարչապետ, հարգելի գործընկերներ, ի ուրախություն մեզ, մենք ունենք այս պահին բավական լավ համաճարակային իրավիճակ կապված նոր կորոնավիրուսային վարակի հետ։ Երեք գրանցվել է 129 դեպք, ընդհանուր առմամբ 6885 թեստավորումից, մահվան դեռ ունեն գրանցված 15 դեպք, ցավոք սրտի։ Պետք է ասեմ, որ վերարտադրության ցուցանիշը կազմում է 0.56%, որը նշանակում է, որ մեր այս բարենպաստ իրավիճակը պահպանվելու է, և եթե նախատոնական և տոնական օրերին էլ մենք փորձենք պահպանել հակահամաճարակային կանոնները, ապա այս իրավիճակը կարողանանք կայուն վիճակում պահպանել։ Պարոն վարչապետ, ներկայացնեմ, որ Հայաստանում իրականացված սեկվենավորման արդյունքներով դեռ օմիկրոն նոր շտամը հայտնաբերված չէ, մենք նոր եկած Հայաստան ժամանած քաղաքացիներից վերցված նմուշներից, դրական դեպքերից անում ենք սեկվենավորում, և իլերում են, երբ որ կունենանք հայտնաբերված դեպք, անպայման դա կհանրայնացնենք, բայց կուտակվող տվյալները ցույց են տալիս, որ այնուամենայնիվ պատվաստումները ուրեմն բավական բարձրշեմ են ապահովում պաշտպանության նաև այս շտամի հանդեպ, ինչը իհարկե շատ կարևոր է և ուրախալի է, և սա նշանակում է, որ մեր որդեգրած քաղաքականությունը ճիշտ է, և մենք այդպես էլ կշարունակենք հետագայում։ Ներկայացնեմ նաև Հայաստանում պատվաստումների ցուցանիշները վերջին, ընդհանուր առմամբ մենք իրականացրել ենք 1,591,809 պատվաստում, մեր քաղաքացիները 920,650 քաղաքացի ստացել է առաջին դեղաչափը, և երկրորդ դեղաչափ ստացել են 670,710 քաղաքացի։ Նշեմ, որ արդեն երրորդ խթանիչ դեղաչափ ևս քաղաքացիները ստանում են, և արդեն մոտ 500 քաղաքացի ունենք, որ ստացել է երրորդ դեղաչափը։ Երեք իրականացրել ենք 14,007 ընդհանուր պատվաստում։ Պետք է նշեմ, որ շարունակելու ենք մեր բոլոր կետերը, պատվաստումային կետերը աշխատելու են, և մեր քաղաքացիներին այսպես ակտիվ կերպով նաև հորդորում ենք, որ շարունակեն մոտենալ մեր թե պոլիկլինիկաներ, թե շարժական կետեր պատվաստվելու, որպեսզի կարողանանք նաև հետագա հնարավոր ալիքներից ուրեմն ամենանվազ կորուստներով դուրս գալ։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն Տիկին Ավանեսյան, հարգելի գործընկերներ, եթե նկատեցիք, մենք այս հերթական արդեն չեմ հիշում 4-րդ թե որ 3-րդ ալիքը ավելի այսպես սահուն կերպով հաղթահարեցինք, և սրա համար կա երկու հիմնական պատճառ։ Առաջին պատճառը հետևյալն է, որ պատվաստումների այնուամենայնիվ որոշակի շեմից հետո մենք զգացինք դրա ազդեցությունը ընդհանուր գործընթացի համաճարակային իրավիճակի վրա։ Երկրորդը, իհարկե նախորդ շրջանում նաև հիվանդացությունների արդյունքում որոշակի, այսպես ասած, իմունիտետի ձևավորման նաև պրոցեսը նույնպես կարևոր է եղել, բայց ես ուզում եմ ասել, որ մենք բոլորս պետք հասկանանք, որ հաջորդ ալիքը գալու է անխուսափելիորեն, հիմա դա կլինի հունվարի կեսին, թե փետրվարի սկզբին, էական չէ, և այստեղ մեր բոլորի միասնական խնդիրը պետք է լինի պատվաստումները շարունակել այնպես, ինչպես դա մենք անում էինք այն ժամանակ, երբ մեր օրական թվերը 1500-ի էր հասնում, մահվան 70 դեպք էինք ունենում, ես նկատի ունեմ, պետք չի, որ ամեն ինչ, այսպես ասած, դանակը ոսկորին հասնի, նոր մենք տեղից շարժվենք։ Շատ կարևոր է, որ մենք այս հանդարտ փուլում հետևականորեն շարունակենք պատվաստումները, և ես ինքս էլ երրորդ դեղաչափ պատվաստումը ընդունել եմ, և բոլորին էլ խորհուրդ եմ տալիս, և կոչ եմ անում, և նաև
Այսօր արդեն երկրներ կան քննարկում են 4-րդ դեղաչափ պատվաստանյութի մասին, այնպես որ մենք պետք է այս ուղղությամբ շարունակենք, որպեսզի COVID-ի նոր ալիքները մեր հանրային սոցիալ-տնտեսական կյանքի վրա որևէ ազդեցություն չունենան, այսինքն նրանք արդեն այնքան սովորական դառնան, որ մենք նույնիսկ այս ֆորմատներում նման հարցեր չքննարկենք։ Ուզում եմ արձանագրել նաև, որ մենք պատվաստանյութերի պակաս ընդհանրապես չունենք, ավելին, հիմա մենք հայտնի պատվաստանյութերից երևի մի տեսակ էր, որ չունեինք, խոսքը Pfizer ընկերության պատվաստանյութերի մասին է, բայց այսօր կառավարության նիստի չզոհկոցվող հարցերի մեջ մենք գումար հատկացրինք, որպեսզի Pfizer-ի առաջին խմբականակը ձեռք բերվի, ինչքան դեղաչափ ենք ձեռք բերում և երբ կլինի Հայաստանում, Տիկին Ավանեսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, պատվաստանյութերի առումով մենք ունենք բավարար պաշարներ և ապահոված ենք, և Pfizer-ի հետ կապված մենք անցան բավական երկար այսպես ստուգող գործընթաց, մեր սառցային շղթայի հետ կապված, և բոլոր այս ընթացքները արդեն ավարտին են մոտեցել, և կառավարությունը այսօր գումար հատկացրեց 200,000 դեղաչափ Pfizer ընկերության պատվաստանյութ ձեռք բերելու համար։ Պետք է ասեմ, որ մենք հաջորդիվ նաև ունենք նվիրատվության այսպես խոստումներ և ակնկալում ենք, որ բացի այս 200,000 դեղաչափից կստանանք նաև նվեր խմբականակներ, բայց կարևոր գործընթացը ստուգող սառցային շղթայի հետ կապված, այդ աուդիտները մենք արդեն անցել ենք և պայմանագիրը այսօր վաղը կկնքվի, առաջիկայում կստանանք նաև Pfizer պատվաստանյութը։ Շատ լավ, ընդ որում ես կարծում եմ, որ այո, մենք պետք է մեր քաղաքացիների շրջանում պատվաստումների գործընթացը մաքսիմալ խթանենք, և սա շատ կարևոր է, որպեսզի հետագա ալիքները որևէ այսպես շոշափելի ազդեցություն մեր ընթացիկ գործընթացների հանրային կյանքի վրա չունենան, այնպես որ կոչեմ անում, որ մենք բոլորս Հայաստանի բոլոր քաղաքացիները, ովքեր առաջին երկրորդ դեղաչափեր չեն ստացել, առաջին հերթին նրանք, իսկ նրանք, ովքեր ստացել են երկու դեղաչափ, նաև երրորդ դեղաչափը ընդունեն, որպեսզի ըստ էության երաշխավորենք մենք ինքներս մեզ մահվան ելքերով դեպքերից, կամ իհարկե երաշխավորել չի կարելի ասել, բայց վիճակագրությունը ցույց է տալիս, որ ըստ էության շատ փոքր տոկոս է կազմում պատվաստված քաղաքացիների դեպքում մահացությունը, իսկ չպատվաստված, այսօր ցավոք սրտի պետք է արձանագրենք, որ մահացող քաղաքացիների 90%-ը պատվաստված չեն։ Այս թեմայով այլ դիտարկումներ կան։